Ողջույն, վարորդ ես, ընտրում ես վառելիքի ամենավորակյալ և մատչելի տարբերակը, համեցիր, մեր պրոֆեսիոնալ թիմը սպասում է քեզ։ Բարև ձեզ, Թիվ 1 ստուդիայում շարունակում ենք քննարկել կարևորագույն քաղաքական իրադարձությունները։ Այսօր հյուրընկալել ենք քաղաքագետ Էմիլ Օրդուխանյանին։ Բարև ձեզ, պարոն Օրդուխանյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Բարև ձեզ։ Պարոն Օրդուխանյան, այսօրվա մեր զրույցի հիմնական թեման լինելու է Սոչիում կայացած եռակողմ հանդիպումը քաղաքագիտական վերլուծությունների տեսակետից։ Ինչպիսին է ձեր գնահատականը, ինչ տվեց հանդիպումը եւ որքանով էր արդյունավետ հայկական կողմի համար։ Հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, հանդիպումը կարելի է գնահատել բավարար, որովհետեւ ըստ էության ճնշումների այն հոսքը, որը կա Հայաստանի Հանրապետության վրա պատերազմից հետո ձևավորված իրավիճակի պայմաններում, ապա թերևս ակնհայտ էր, որ այդ հանդիպման ժամանակ կարծես թե այսպես պարտադրական բնույթի օրակարգ պետք է առաջարկվեր, բայց մենք կարող ենք տեսնել, որ եթե Ալիևի եւ Պուտինի խոսույթը ըստ էության համընկնում էր, այսինքն նրանք ավելի շատ շեշտադրումներ կատարեցին առ այն, որ խնդիրներ են լուծվել, որ բնականon հունով աշխատանքն առաջ է գնում, Հայաստանի Հանրապետության վարչապետի շեշտադրումները կտրուկ տարբեր էին եւ այստեղ բացաձայնվեցին իրական խնդիրներ, որոնք որ կան, խնդիրներ, որոնք որ չեն լուծվել, այդ թվում Ռուսաստանի Դաշնության միջնորդության մանդատով, խոսքը մասնավորապես վերաբերում է գերիների եւ այլ պահվող անձանց վերադարձին, ինչպես նաեւ հայկական կողմը բարձրաձայնեց մեկ այլ շատ կարևոր խնդիր, որը առաջացել է եռակողմ հայտարարությունից հետո, խոսքը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի խախտմանն է ադրբեջանական զինված խմբերի կողմից եւ ըստ էության այս պայմաններում բնականաբար ավելին ակնկալել բարդ էր։ Սա նշանակում է, որ եթե այս փաստից խուսափեցին Ռուսաստանի Դաշնության նախագահը եւ Ալիևը, որովհետեւ նախ երկրորդը ագրեսորն է, այսինքն Ալիևը ագրեսորն է, իսկ Պուտինը ըստ էության Հայաստանի Հանրապետության հետ Ռուսաստանի եւ Հայաստանի միջև 97-ին կնքված պայմանագրի կետերի համաձայն պետք է տարածքային ամբողջականությունը պաշտպանվեր, բայց քանի որ մյուսն էլ ըստ էության այդ գործառույթն իրականացնողներ, որը չի իրականացրել ամբողջ ծավալով, նրանք նախընտրեցին այդ փաստը անտեսել։ Սակայն մեզ համար իսկապես եւ իլուր աշխարհի բարձրաձայնվեց եռակողմ ձևաչափում այս շատ կարեւոր հանգամանքը, որը կարծում եմ նաև զսպեց այն պարտադրական օրակարգը, որը կարող էր լինել, որովհետև այս ամենի մասին հայտնի դարձավ մեզ մինչ բուն փուլը քննարկումների, իսկ մենք գիտենք, որ հրապարակային ելույթները դրանք ուղենշում են նաև ինչ որ տեսանկյունից այն բովանդակությունը, որը քննարկվելու է փակ դռների ետևում, եւ եթե որոշ շրջանակներ բարձրաձայնում էին կամ պնդումներ էին անում, պարզվեց, որ դրանք սին պնդումներ են առ այն, որ Հայաստանը պետք է շատ հստակ մի փաստաթուղթ ստորագրի կրկին նոր զիջումների վերաբերյալ, այս ամենը ուղղակի փուչիկի պես պայթեցին եւ այն հայտարարությունը, որը որ ստորագրվեց ըստ էության, շատ ընդհանրական բնույթի մի հայտարարություն էր, որևէ կողմին որևէ բան, այսինքն նկատի ունեմ մասնավորապես մեզ չպարտադրող, քանզի ի տարբերություն հունվարի 11-ի հանդիպման, որի դեպքում ստորագրվեց հանձնաժողով ձևավորելու մասին, չէ, համաձայնություն, խոսքը վերաբերում էր ապաշրջափակմանը եւ ստեղծվեց այդ փոխվարշապետերի մակարդակով աշխատանքային խումբը, ապա ինչպես կանխավ ասում են, որ այս անգամ էլ լինելու է սահմանազատման եւ սահմանագծման վերաբերյալ այսպիսի մի փաստաթուղթը, դա ըստ էության տեղի չունեցավ եւ այդ եռակողմ հայտարարության մեջ նոր ընդունված միայն նշվում է, որ պետք է տարվեն աշխատանքներ այդ ուղղությամբ, որպեսզի առաջիկայում ձևավորվի եւ շատ հատկանշական է Ռուսաստանին տրվող դերը, որտեղ այն պետք է ըստ էության ներկայանա խորհրդատվական դերակատարությամբ եւ ոչ միջնորդությամբ, իսկ սրանք արդեն ցույց են տալիս, եթե մենք իհարկե պնդումներ կանենք այդ մասին եւ հիմնավոր կլինեն այդ պնդումները, դրա համար բոլոր հիմքերը կան, որ
մենք կկարողանանք նաև այս գործընթացում ներգրավել այլ դերակատարների։ Ասեմ ինչու, որովհետև առաջիկային բրյուսելյան հանդիպումն է, իդեպ հետաքրքիր է, որ այդ մասին խոսեց Վլադիմիր Պուտինը, մեջբերելով նաև Շարլ Միշելի հետ իր զրույցը եւ ասելով, որ ձեզ այնտեղ սպասում են։ Սա կարելի է ասել, որ համերաշխություն էր ինչ-որ իմաստով բրյուսելյան հանդիպմանը եւ դրա կողմից ներկայացվող օրակարգին։ Ես կարծում եմ, որ Արևմուտքը ըստ էության նաև իր դիրքորոշումներով եւ գործողություններով զսպել է այդպես, միակողմանի միջնորդությամբ խնդիրը միայն իր հովանու ներքո կարգավորելու հեռանկարը, ինչը հաջողությամբ Ռուսաստանը արեց նախորդ տարի եւ Արևմուտքում, մասնավորապես ԱՄՆ-ում նախագահական ընտրություններ էին եւ հետեւաբար ստացվում է, որ շատ հարմար պահ առաջացավ, որպեսզի ըստ էության խախտվի Մինսկի եռանախագահության ձևաչափը եւ կողմերից մեկը ստորագրի փաստաթուղթ մյուսների հետ, այդ թվում եւ զինված ներկայություն հաստատի ըստ էության Արցախում խաղաղաբար առաքելության ներքո։ Եվ կարծում եմ, որ նույնը կրկնել այս իմաստով Ռուսաստանին դժվար թույլ տան, որովհետև տեսեք, Հարավային Կովկասում կան 3 կոնֆլիկտի գոտի, աբխազական, հարավոսական եւ արցախյան, եւ երեքում էլ այս տարիների ընթացքում տեղակայվել են ռուսական զորքեր եւ այդ ամենը եղել է պատերազմի հետևանքով։ Այսինքն եղել է լարվածություն, գործողություններ ռազմական եւ այսպես փրկչի կերպարով հայտնվել է Ռուսաստանի Դաշնությունը։ Սա չի կարող լինել պատահականություն, սա խիստ օրինաչափություն է եւ հասկանալի է, որ այստեղ ազատության նոր լծակներ ստեղծելուն ուղղված գործողություններ են, բայց քանի որ Ռուսաստանը նաև ժատագովն է 3 գումարած 3 ձևաչափի, որը ըստ էության ուղղված է Մինսկի եռանախագահության որպես այդպիսին կազմալուծմանը, ապա այստեղ ես կարծում եմ, որ արդեն իրական հակակշիռներ են առաջանում եւ երբ Լավրովը հայտարարեց, որ Մինսկի խումբը կարող է գործել բացառապես մարդասիրական առաքելությամբ, ինքը մոռացավ, որ Ռուսաստանի Դաշնությունը նույնպես Մինսկի եռանախագահության անդամ է եւ իրենք ի տարբերություն հումանիտար առաքելության այնտեղ շատ խիստ քաղաքական Արցախում ես նկատի ունեմ եւ նաեւ ռազմական ներկայություն ունեն եւ այստեղ խախտվել է պարիտետային սկզբունքը։ Եթե Սոչիում փորձ արվեց ըստ էության կանխարգելիչ մի հանդիպում կազմակերպել Բրյուսելից առաջ, ինչու եմ սա ասում, որովհետև Սոչիի մասին հայտնի դարձավ ավելի ուշ, քան Բրյուսելի մասին, բայց ըստ էության Սոչիի հանդիպումը կայացավ ավելի շուտ, քան Բրյուսելում նախատեսվող հանդիպումն է, այս իմաստով էր դա կանխարգելիչ, բայց քանի որ ուշադրությունը խնդրի վերաբերյալ պահպանվում է նաև Արևմուտքում, ապա ես կարծում եմ, որ մենք շատ ճիշտ վարվեցինք, որ որևէ կոնկրետ փաստաթուղթ չենք ստորագրել Սոչիում եւ մենք կկարողանանք միայն ամբողջական հետևություններ անել 2 հանդիպումներից հետո, այսինքն Բրյուսելից հետո այդ թվում։ Պարոն Օրդուխանյան, այս իմաստով նաև հետաքրքրական էր վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից այն արձանագրումը, որ եթե սահմանագզատման եւ սահմանագծման գործընթացում ընդունելի է համարվում Ռուսաստանի կողմից առաջադրված 3+3 ձևաչափը, ապա հստակ ձևակերպում հնչեց, որ Արցախյան հարցը պետք է քննվի Մինսկի խմբի եռանախագահության տիրույթում։ Այս արձանագրումը ինչ նկատառում ուներ ձեր կարծիքով եւ որքանով դա իրացվեց այդ հանդիպման ընթացքում։ Իրացվեց այնքանով, որքանով որ հնչեցվեց եւ միայն Հայաստանի ներկայացուցչի կողմից, եկեք նկատենք հետաքրքիր բան, որ Ռուսաստանը ունի եռանախագահության մանդատներից մեկը Մինսկի խմբի, բայց ինքը չի խոսում Մինսկի խմբի մասին եւ այդ մասին խոսում է Հայաստանը։ Սա ուղիղ ցույց է տալիս, որ մենք ենք հակված պահպանման այս ֆորմատի եւ Ռուսաստանը լինելով այդ ֆորմատում մանդատակիր պետություն, ինքը ամենևին հակված չէ պահպանելուն, որովհետեւ ինքը պարիզետը խախտել է 1 տարի առաջ եւ փորձում է նոր ֆորմատ շրջանառել 3 գումարած 3-ը, բայց սա չի կարող գործել եւ սրան ընդդիմանալու կամ այն մերժելու շատ հիմնավոր փաստարկ ունի Հայաստանի Հանրապետությունը եւ ես հիմա հնչեցնեմ որն է այդ փաստարկը։ Քանի որ միջնորդական առաքելությունները պետք է բացառապես իրականացնեն չեզոք պետությունները, ապա 3 գումարած 3 ձևաչափում առնվազն կա պետություն իդեմս Ռուսաստանի, որը արդեն ռազմական իմաստով ներկա է Արցախում եւ կա Թուրքիա, որը ակնհայտորեն աջակցել է կոնֆլիկտով կողմերից մեկին, թե դիվանագիտորեն, թե ռազմական իմաստով։ Հետևաբար
Թուրքիան գոնե չի կարող անաչառություն ցուցաբերել խնդրի կարգավորման տեսանկյունից եւ ըստ էության սա ամենածանրակշիռ փաստարկն է, որը մենք կարող ենք օգտագործել այդ ձևաչափով երբևէ խնդիրը քննության չառնելու իմաստով։ Եվ ես վստահ եմ։ Դուք Արցախյան հիմնախնդիրը նկատի ունեք, թե նաեւ սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը։ Ես նկատի ունեմ եւ Արցախյան խնդիրը եւ սահմանազատում եւ սահմանագծումը, ինչու հիմա սա էլ կհիմնավորեմ, որովհետեւ քաղաքագիտության մեջ ընդունված է հետ կոնֆլիկտային իրավիճակներում, այսինքն կոնֆլիկտի հետևանքով առաջացած խնդիրները սահմանը որոշելու խնդիրները շատ ավելի ընդգրկուն ձևաչափով կազմակերպել եւ ոչ թե մեկ միջնորդի ներգրավմամբ եւ սա ըստ էության որպես միջազգային գործընթաց է, որովհետեւ տեսեք Հայաստանի Հանրապետությունը ունի սահմաններ ոչ միայն Ադրբեջանի հետ, մենք Իրանի հետ ունենք սահման, Թուրքիայի, Վրաստանի հետ սահմանազատում իրականացվում է, բայց սա խաղաղ պայմաններում է, սա կոնֆլիկտի հետևանքով չէ, ինչ վերաբերում է հայ-ադրբեջանական սահմանորոշմանը։ Եվ այս պարագայում, քանի որ կա նաև փաստը ինքնիշխան տարածքի խախտումը Ադրբեջանի կողմից, ապա այս պայմաններում մեկ միջնորդով եւ նրա տրամադրված քարտեզներով ուղղակի սահմանազատում իրականացնելը չի կարող լինել մեզ համար նպատակահարմար։ Չէ՞ որ գոյություն ունի աշխարհի քաղաքական քարտեզ, որտեղ կա Հայաստանի Հանրապետություն։ Հետևաբար միայն Ռուսաստանը չի, որ գիտի Հայաստանի Հանրապետության տեղը, սահմանները, այլ կա աշխարհ, որը հստակ գիտի պետությունների սահմանները ինչպիսին են լինում։ Եվ այս իմաստով, երբ Փաշինյանը նշեց, որ սահման կա, բայց այդ սահմանը զատված չէ եւ որոշված չէ, ինքը նկատի ուներ, որ երբեք չի կարելի այս հանգամանքը օգտագործել, որը ռուս փորձագետները արեցին հիմնավորելով թե ինչու Ռուսաստանը չպաշտպանեց Հայաստանի Հանրապետությանը եւ միայն միջամտեց կրակը դադարելու իմաստով, բայց կրակի դադարեցում չի նշանակում, որ Ադրբեջանը դուրս է եկել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից։ Չնայած պայմանագրով սահմանված է հստակ ոչ թե միջամտում են կողմերը մեկը մյուսի, երբ կա սպառնալիք կրակը դադարեցնելու նպատակով, այլ տարածքային ամբողջականությունը պաշտպանելու նպատակով։ Եվ հիմա եթե սահմանը կա, բայց այդ գործընթացը տեղի չի ունեցել, դա դեռ չի նշանակում, որ որպես քարտ բլանշ Ադրբեջանը կարող է օգտագործել այդ հանգամանքը, սա շատ վտանգավոր թեզ է, որտեղ եթե քո դաշնակիցը խոսում է, որ չկա սահմանը որոշված չէ, նա ստանում է հնարավորություն զորքով առաջ գալու եւ մայիս ամսից սկսած իրենք այդ քայլը արել են եւ կրկնեցին նաեւ նոյեմբերի 16-ին։ Ուղղակի ես նաեւ մի մտահոգություն ունեմ, ինձ համար ըստ էության շատ կարեւոր է, որ Հայաստանը փորձի այս հարցը ՄԱԿ-ի շրջանակներում նաեւ բարձրացնել, այսինքն դիմել այդ թվում անվտանգության խորհուրդ։ Եթե պետք է Ռուսաստանը վետո դնի, թող դնի եւ մենք այդ պարագայում իսկապես կհամոզվենք մեր դաշնակիցն է Ռուսաստանը այդ իմաստով, թե Ադրբեջանի շահերի պաշտպանն է։ Ինչու եմ սա ասում, երբ որ 93 թվականին ընդունվեցին Արցախի մասով 4 բանաձևեր ՄԱԿ-ում, այդ ժամանակ էլ չկար դեռ սահմանազատում եւ սահմանագծում, բայց ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ընդունեց 4 բանաձև, որով մեր ազատագրած տարածքները ընդունվեցին որպես Ադրբեջանից գրավյալ տարածքներ եւ մենք ուժեղ ենք, վերահսկողությունը մերն են այդ տարածքները, բայց Ադրբեջանը 27 տարի շարունակ բոլոր ամբիոններից այդ մասին բարձրաձայնում էր հղում անելով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 4 բանաձևերին։ Եթե մենք չենք գնալու այս ճանապարհով, չենք դիմելու անվտանգության խորհրդից, ցավոք սրտի մենք չենք ունենալու իրավական փաստաթուղթ, որին կարող ենք հղում անել եւ հիմք բերել որպես Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի խախտման արձանագրում, որովհետեւ մնացածը զուտ լինելու են ուղղակի բանավոր, այսպես բարձրաձայնումներ, իսկ եթե չկա դրա տակ իրավական հիմք, դրանք շատ վիճարկելի, շատ քննարկելի հարցեր են դառնում։ Եվ ես կարծում եմ, որ քանի դեռ այս հարցը չի լուծվել, խոշոր իմաստով մենք գոնե այդ հատվածում ըստ էության Արցախյան պատերազմի հետևանքով առաջացած տարածքային վերահսկողության նկատմամբ, սահմանման նկատմամբ այս հարցերում պետք է շատ զգույշ լինենք, որովհետև սրանք նոր ձևավորվող ըստ էության, ստացվում է գոտիներ են եւ Հայաստանի Հանրապետությունը հնարավորինս պետք է օգտվի միջազգային իրավունքի հնարավորություններից։
Պարոն Օրդուխանյան, հանդիպման ընթացքում մի հետաքրքրական բան եւս նկատվեց Ալիևի ելույթի ժամանակ մասնավորապես։ Եթե մինչ այս ադրբեջանական կողմից ոչ այնքան համերաշխություն էր նկատվում ռուսական խաղապահ կոնտինգենտի ներկայության հետ, ապա այս ելույթում արդեն ակնհայտ էր, որ այդ խաղապահ կոնտինգենտի դերի գնահատումը ցույց է տալիս Ադրբեջանի մոտեցման փոփոխությունը այս հարցին։ Ինչ է փոխվել ձեր կարծիքով, ինչով էր պայմանավորված այս ամենը։ Ես կարծեմ, որ սա զուտ ֆորմալ ընդգծում էր, որովհետև հիշեցնեմ, Ադրբեջանի նախագահը շնորհակալություն հայտնեց Ռուսաստանի Դաշնության նախագահին խաղաղ առաքելության համար, ինձ մոտ հարց է առաջանում, ինչու շնորհակալություն, ինչի համար, որ նրանց տեղակայման պայմաններում իրենք հնարավորություն ունեն խաղաղ բնակիչներ գնդակահարել։ Չէ՞ որ խոշոր հաշվով թե գյուղացու դեպքը, որը ռուս խաղարարի անմիջական ներկայությամբ էր տեղի ունեցել, թե խողովակը վերանորոգող քաղաքացու դեպքը, որը կրկին, ինչպես հայտնի դարձավ ռուս խաղարարների համար ջրագծի վերանորոգման աշխատանքներին, այն մասնակցում եղել է նրանց անմիջական վերահսկողության գոտում եւ շնորհակալություն հայտնել այդ շնորհակալությունը այն անատամ արձագանքների երևի թե պատասխանն է, որովհետև Ադրբեջանը ըստ էության ռուսների ներկայությամբ, այդ խոշոր տերության, միջուկային տերության խաղարների ներկայությամբ շատ հանգիստ կարողացել է մի քանի անգամ խոցել անզեն հայ բնակիչների։ Եթե խոսքը վերաբերեր զինված կոնտինգենտին, այստեղ իհարկե նրանք գուցե կբերեն հիմնավորումներ, դեզինված են եղել, կարող է նախահարցակ լինեն, մենք կանխարգելիչ միջոցառում ենք իրականացնել, բայց ոչ, խոսքը վերաբերում է խաղաղ բնակիչներին, որոնք գնդակահարվել են ռուսների ներկայությամբ եւ ինձ համար տրամաբանորեն եւ բարոյական իմաստով հասկանալի չէ այդ շնորհակալություն հայտնելու ընդունումը Ռուսաստանի կողմից, խոշոր հաշվով իրենց հեղինակության հարցն է, նաև այդ ամեն ինչը բերում է Ռուսաստանի քաղաքականության նկատմամբ բացասական տրամադրությունների ձևավորման։ Պարոն Օրդուխանյան, եւ կցանկանայի ամփոփիչ որպես վերջին 1 տարվա, այսպես ասած, բանակցային գործընթացի այն ձևակերպումներին, որ հնչում էինք ներքաղաքական ընդդիմադիր դաշտից, որ պարտված ղեկավարը չի կարող բանակցել։ Ինչպիսի գնահատական ունեք դուք այդ բանակցային գործընթացում Նիկոլ Փաշինյանի ներկայությանն ու նրա արձանագրումներին։ Ըստ էության Հայաստանը այս պահին անում է այնքան, որ թույլ է տալիս նրա ներուժը, խոսքը թե ռազմական, թե դիվանագիտական ներուժին է վերաբերում, որովհետև եկեք հասկանանք, որ մենք բարդագույն իրավիճակում ենք։ Այդ պատերազմը ըստ էության սողացող պատերազմը տեղափոխվել է արդեն Հայաստանի Հանրապետության սահմաններին։ Եվ մենք տեսանք, որ ամենալարված իրավիճակներում մեր բանակը պատրաստ է հակահարված տալ եւ ըստ էության ես վստահ եմ, որ կանխել է նաեւ նրանց շատ ավել առաջ խաղացումը եւ մխրճումը Հայաստանի Հանրապետության տարածք։ Իսկ ինչ վերաբերում է դիվանագիտությանը, ես կարծում եմ, որ մի փոքր ավելի համառ եւ այսպես ասենք դիվերսիֆիկացված պետք է գործել, ինչը վերջին շրջանում նկատում ենք, շատ է ակտիվացել մեր դիվանագիտությունը տարբեր ուղղություններով, բայց եթե ամփոփ ենք ասում, 1 տարի անց ըստ էության լուրջ խնդիրներ չեն լուծվել մեզ համար, ես նկատի ունեմ, որովհետեւ գերիներն ամբողջությամբ չեն վերադարձել եւ երբ ամիսներ առաջ Լավրովը հայտարարեց, որ իրենց հանձնառությունը վերաբերում էր մինչ նոյեմբերի 9-ի դեպքերին, այլ ոչ դրանից հետո, մենք գիտենք, որ մենք ունեցել ենք գերեվարված անձինք նոյեմբերի 9-ից հետո եւ նաեւ ինչպես հայտնի դարձավ նոյեմբերի 16-ից այս 2021 թվականի այս զինված ներխուժումից հետո սրանք հարցեր են, որոնք ցույց են տալիս, որ առնվազն խաղարար առաքելությունը լիարժեքորեն չի արդարացնում իրեն, դրանից հետո տեղի է ունեցել նաեւ լայնամասշտաբ հարձակում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա եւ ներխուժում եւ ես կարծում եմ, որ շատ ավելի խնդիրներ ստեղծվել են ըստ էության, քան խնդիրներ լուծվել են, ինչը ցույց է տալիս, որ մենք շատ ավելի միջազգային ընդգրկունության տեսանկյունից պետք է այլ բալանսավորող տարբերակներ փնտրենք եւ ես վստահ եմ, որ նպատակահարմար կլինի մեզ համար Բրյուսելում նաեւ բարձրացնել այսպիսի օրակարգեր, այսինքն այս գործընթացները շատ ավելի
ներգրավվելու իմաստով, այլ սուբյեկտների ներգրավվելու իմաստով Արցախի դեպքում կարող է դա շատ բարդ լինել, հասկանալի է, այստեղ կա թե Թուրքիայի, թե Ադրբեջանի, թե Ռուսաստանի դիրքորոշում, կա Իրան, որը հավանաբար կողմ չի լինելու, որպեսզի արևմտյան ինչ-որ կոնտինգենտ ներգրավվի, բայց գոնե Հայաստանի Հանրապետությունը որպես միջազգային իրավունքի ճանաչված սուբյեկտ իրավունք ունի դիմելու մոնիթորինգային խմբերի եւ ներգրավման իմաստով եւ այդ սահմանազատում եւ սահմանագծումը արևի միջազգային մանդատի շրջանակներն եւ ոչ թե մեկ կողմի միջնորդությամբ։ Պարոն Օրդուխանյան, ձեր կարծիքով սահմանազատման սահմանագծման գործընթացի մեկնարկը որքանով կարող է կանխարգելիչ գործոն հանդիսանալ այդ սողացող անեքսիայի դրսևորումների։ Այստեղ բավականին բարդ է, որովհետեւ Ադրբեջանը ունի նկրտումներ եւ չի թաքցնում Եվ քանի դեռ այդ նկարտումները բավարարված չեն, դրանք տարածքային պահանջների տեսքով են։ Ապա իրենք process-ը ձգելու են սահմանազատման եւ սահմանագծման, փորձելով պարտադրել իրենց ձեռնտու օրակարգ։ Որևէ փաստաթղթում խոսք անգամ չկա Միջանցքի մասին, բայց իրենք ցանկացած հրապարակային ելույթի Պարագայում, այդ թվում եւ Թուրքիայի հետ համատեղ մշտապես խոսում են Զանգեզուրյան Միջանցքի մասին, սա ցույց է տալիս, որ իրենք ունեն հավակնություններ այդ իմաստով եւ իրենք չեն հրաժարվում իրենց այդ հավակնություններից։ Հիմա եթե Ադրբեջանը համաձայնում է սահմանազատում եւ սահմանագծում անել, ինքը պետք է դուրս գա, չէ, Հայաստանի Հանրապետության տարածքից, որովհետեւ երբ Նիկոլ Փաշինյանը բարձրաձայնեց այդ մասին, մենք չտեսանք, որ այդ փաստը առարկվեր Ռուսաստանի կամ Ադրբեջանի ղեկավարների կողմից, գոնե այն հատվածը, որը որ հանրությանը տեսանելի դարձավ։ Եթե դա առարկվեր, ուրեմն պետք է լինեին հակադիր հայտարարություններ առ այն, որ գիտեք ինչ, Ադրբեջանը չի խախտել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, բայց այս պարագայում Փաշինյանին չարձագանքելը, այսինքն այդ լռությունը, ըստ էության Փաշինյանի բարձրացած փաստերի հետ համաձայնության նշան է, եթե նրանք հետ չեն քաշվելու, իրենք ուրեմն պատկերացնում են սահմանազատումը այն կետից, որտեղ եկել կանգնել են, կամ ենթադրենք, հա, եկել են 1000 մետր առաջ, այսպես բանակցությունների արդյունքում կորոշեն նահանջել 200-300 մետր, այն 700 մետրը էլի կմնա իրենց, այսինքն իրենք այսպիսի նպատակներով են առաջ եկել, իրենք առաջ են եկել, որ քաղաքական առևտուր մեզ հետ անեն, մենք էլ այն պնդումը պետք է առաջ տանենք, որ քանի դեռ դուրս չեն եկել մեր տարածքից այդ հատվածներում, առնվազն այդ հատվածներում սահմանազատման եւ սահմանագծման process չի կարող լինել, սա շատ երկարատև, տասնամյակներ տևող գործընթաց է, որի մեջ եթե Հայաստանին ներքաշում են, ապա հաշվի առնելով նաեւ մեր ներսում ներքին քաղաքական լարվածությունները Եվ մենք տեսնում ենք, որ ներսում ընդդիմադիր խորհրդարանական կամ արտախորհրդարանական որոշ քաղաքական միավորներ իրենք միանգամից հենց արտաքին քաղաքական օրակարգի օգտագործմամբ են պայմանավորում իրենց ներքին քաղաքական գործողությունները։ Սա նշանակում է, որ իրենք այդ դեպքում էլ են առիթ ստանալու Հայաստանը մշտապես պերմանենտ լարվածության եւ անկայունության մեջ պահել, իսկ այդպիսի պետությունները աշխարհի համար այլևս հետաքրքիր չեն դառնում ոչ ներդրումների համար, ոչ համագործակցության իմաստով, եւ մենք վստահ եմ, որ հնարավորինս պետք է նաեւ ներսում զսպենք։ Տեսեք ինչերի մասին էին խոսում հանդիպումից առաջ եւ հանդիպումից հետո արդեն մասնատվում են պահանջում, պայքարը դառնում է քաղաքական։ Այո, եւ իրենք այդ հրաժարականը 1 տարի ավել պահանջում են, այդ հրաժարականը ըստ էության եղավ եւ եղան արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Բայց այդ ընտրությունների արդյունքները կրկին այս ուժին բերեցին քաղաքական մեծնապաշտության դիրք քաղաքականության մեջ որոշներն էլ ընդդիմադիր ստացան հնարավորություն ունենալ մանդատ եւ աշխատել, բայց մենք տեսնում ենք, որ նպատակը ըստ էության նրանց խորհրդարանական գործունեությունը իրականացնելը չէ, այլ կա մեկ նպատակ, իդեա ֆիքս, մտակաղապար, տապալել իշխանությանը եւ փոխարեն իրենք վերցնեն այդ իշխանությունը, արդյոք իրենք մտածում են, որ դրանից փոխվելու է աշխարհի կամ առնվազն Ռուսաստանի դիրքորոշումը Հայաստանի նկատմամբ։ Չէ՞ որ եթե կան Հայաստանի նկատմամբ ճնշումներ, դրանք ճնշումներ չեն վարչապետի անձին ուղղված, դրանք ճնշումներ են կամ պարտադրանքներ են ուղղված Հայաստանի Հանրապետությանը։ Եվ այստեղ պետության խնդիր է եւ ամենևին իշխանության խնդիր չէ։ Եվ խոշոր հաշվով այդ իշխանության աղբյուրը միշտ է եղել, կա եւ լինելու է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, եթե չկա
աջակցություն, կրիտիկական զանգվածի հատվածի աջակցությունը, այդ մնացածը ուղղակի ինչ ասեմ, զուտ գործընթացներ են, որոնք անհարմարություններ են ստեղծում մյուսների համար։ Օրինակ դրանից դժում են շատ տարբեր քաղաքացիներ, իրենց տեղաշարժի իրավունքները ոտնահարվում եւ այլն եւ այլն։ Շնորհակալ եմ շատ հարցազրույցի համար։ Խնդրեմ։ Թիվ 1 ստուդիայում հյուրընկալել ենք քաղաքագետ Էմիլ Օրդուխանյանին։ Ձեզ հետ էր Նվարդ Մելիքյանը։ Ողջույն, վարորդ ես, ընտրում ես վառելիքի ամենավորակյալ եւ մատչելի տարբերակը, համեցիր, մեր պրոֆեսիոնալ թիմը սպասում է քեզ։